Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերիլուր հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նոր հայտնագործություն ուրարտացիգին կառավարիչներու վերաբերյալ։ Թուրքիա կողմէ Հայաստանի Հանրապետութեան միջնադարյան շրջափակումը կ՛ոտնահարէ միջազգային համաձայնագրերը։ Շուտով ջավախքի չունչ խաքյուղին մէջ մանկաբարդեզ կփացուի։ Իրավիճակը Սուրյո մէջ, կամերային կենտրոնը Կոմիտասի ձնընթեան օրը բացօթյա համերգ կկազմակերպէ։ Երևանի մէջ կմեկնարկուի Արմինիա միջազգային երաժշտական պարադոնը, այսօր ձովի համաշխարհային օրն է։ Արևմտյան Հայաստանի Բանահանգին մեջ կատարված բեղումներն ետ կբարձվի, որ 2750 տարի առաջ ուրարտական ժամանակաշրջանին եղել են նաև գին կառավարիչներ։ Բանի 100-րդ տարի համալսարանի քրականության ֆակուլտետի հնագիտության ամբիոնի վարիչ պրոֆեսոր դոկտոր Ռաֆետ Չավուշօղլուն այսպես ներկայացուց. «Մեզ համար շատ կարևոր էր այն գմախքը, որ մենք հայտնաբերեցինք այստեղ. այրված գմախքը իգական սերի էր, իսկ զարդերու հետ միասին գմախքի գողքին կար նաև բրոնզե գնիք». Այն ժամանակներում գնիկը այնպիսի էր, որը օգտագործվել է հատկապես իշխող և վաճառական թասի կողմէ։ Բեղումներն հայտնաբերված մյուս գմախներու վրա նույնպես տարատեսակ հետազոտություններ կկատարվին։ Նեկրոպոլիսի տարածքին, որտեղ մինչ այժմ հայտնաբերվել է 55 գմախք, դեղի կունենան իրադարձություններ, որոնք կզարմացնեն գիտնականներուն։ Չավուշօղլուն հայտարարել է, որ գանացի գմախներուն վրա գտնվող զարդերը կփաստեն, որ այս տարածքը պատկաներ է ազնվական և իշխող թասին։ 3 տասնամյակ շարունակ Թուրքիան կմերժի Հայաստանի թեպի ձով ելքունենալու իրավունքը փակելով ցամաքային սահմանը։ Այս միջնադարյան շրջափակումը չի արդարացվիր ոչ բանականության և ոչ այլ միջազգային իրավունքի տեսանկյունեն, քանի որ այն ուղղակիորեն կոտնահարի ոչ միայն համապատասխան միջազգային կոնվենցիան, սովորութային իրավունքը, այլ և միջազգային համաձայնագրերը։ Այս մասին նշել է Հայաստանի արտաքին գործոստնախարար Զորաբ Մնացականյանը սեպտեմբերի 23-ին ելույթ ունենալով թեպի ձով ելք չունեցող զարգացող երկիրներու խումբի համագործակցություն ուղղված Վիեննայի գործողություններու ծրագրի և թեպի ձով ելք չունեցող զարգացող երկիրներու գայուն զարգացման նպատակներու արագ իրականացմանը թեմայով նախարարական առցանց հանդիպմանը։ Եզրափակելով ելույթը Զորաբ Մնացականյանը վերահաստատել է Հայաստանի հանձնարությունը արդյունավետ բազմակողմ համագործակցությունը ի աջակցություն Վիեննայի գործողություններու ծրագրին։ Շուտով կբացվի ախալքալաքի մունիցիպալիտետի չունչ խաքյուղի մանկաբարձը։ Ախալքալաքի մանկաբարձներու միավորումը արդեն հայտարարել է աշխատակազմը համալրելու համար թափուր աշխատադեղեր։ Չունչ խաքյուղի մանկաբարձը երեխաներուն կընդունի ոչ միայն այս գյուղեն, այլ նաև Բդենա գյուղի փոքրիկ բնակիչներուն։ «Մենք կպատրաստվենք աշխատանքը վերսկսել հոկտեմբերի 1-ին, բայց ամեն ինչ կախված է կորոնավարագեն. Հուսով ենք, որ իրավիճակը չի վատթարանա»։ Գսե ախալքալաքի մունիցիպալիտետի մանկաբարձներու միավորման տնօրեն Անահիտ Ասադուրյանը։ Բդենա և չունչ խաքյուղերու համար մանկաբարձ գառուցելու նախագիծը ֆինանսավորած է բարձրալեր շրջաներու զարգացման հիմնադրամի կողմէ։ Վարչապետ Հուսեին Արնուսի գլխավորությամբ Սուրյո նախարարներու խորհուրդը հերթական նիստքում արաձի այս մասին գահայտնե Սուրյական սանալ լրատվական գործակալությունը։ Վարչապետը կառավարության ուշադրության հրավիրած է վարչական բարեփոխումներու իրականացումը արագացնելու անհրաժեշտության վրա, ինչը պետք է բարելավի պետական մարմիններու աշխատանքը։ Հանդիպման առանց նահատուկ ուշադրություն դարձված է Սուրյո մեծ քյուադնդեսության զարգացմանը։ Ըստ արգադվյալներու, նախարարները խորհուրդը ծրագիր ընդունել է ավելցնելով քյուադնդեսության ոլորտին գործող ընկերություններու արդատրողականությունը 2020-2021 թվականներու համար։ Քննարկել են եղած խնդիրները և ամփոփել են ամառվա ընթացքին Սուրյո մեծ քյուղատնտեսության ոլորտին կատարված աշխատանքները։ Լատակիա նահանգի տեխնիկական ծառայություններու վարչության աշխատագիտները սկսել են վերականգնել Լատակիա այնլ Թինամայրուղին, որը կանցնի 5 վարչական շրջաններով։ Այս մասին գայտնե Սուրյական սանալ լրատվական գործակալությունը։ Վերանորոգման աշխատանքները դեղի կունենան ճանապարհի 10 կիլոմետր հատվածին։ Աշխատանքի ընդհանուր արժեքը կգազմի 200 միլիոն Սուրյական ֆունտ։ Ռուսաստանի ռազմական ոստիկանության և պատերազմող գողմերու հաշտեցման գետրոնի աշխատագիտները մարդասիրական օգնություն հասցուցած են Դամասկոսի արվարձաններու բնակիչներուն։ Կամերային երաժշտության ասկային գետրոնը Կոմիտասի ձնընթյան օրը բացօթյա համերգ կկազմակերպէ։ Սեպտեմբերի 26-ին ժամը 19:30-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանայքին մեջ կգայանա Կոմիտասի 151 խորակիրով համերգ, նվիրված հայ երգահան, երաժշտական էթնոլոգ, երաժշտակետ, վարդապետ և ուսուցիչ, պանահավաք, խմբավար, մանկավարժ, հայկական ասկային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիր Կոմիտասին։ Համերգին հանդես կգան Հովեր Պետական Կամերային Երգչախումբը և Կոմիտասի անվան ասկային քարյակը։ Համերգային ծրագրին մեջ Կոմիտասյան մակրամակուր ստեղծագործություններն են։
Սեպտեմբերի 24-ին 28-ի Երևանի մեջ տեղի ունենա Արմենիա միջազգային երաժշտական փառատոնը։ Երաժշտասերները հնարավորություն կունենան ունգընթրել ուտացական երաժշտության 5 համերգներ, որոնք կգայանան Գարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի համերգային թալիջին մեջ։ 4-րդ անգամ Հայաստանի մեջ կազմակերպվող Արմենիա փառատոնի շրջանակներուն Հայաստանը կժամանեն մեծանուն երաժիշտներ։ Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախմբեն կհայտնեն, որ ունգընթրին կներկայացվին Պոյդեր Չայկովսկի, Պաբլո Սարսադեի, Ալեքսեյ Շորի, Էրնեստ Շոսոնի ստեղծագործությունները։ Համերգային երեկոներ կղեկավարեն դիրիժորներ Դիմիտրի Յաբլոնսկին և Մարիուս Ստրավինսկին։ Փառատոնային համերգները կգայանան պահպանելով սահմանված առողջապահական բոլոր նորմերը։ Կապահովվի նաև համերգներու առցանց հարցակումը, ինչը հնարավորություն կդառնանք ունգընթրելու ոչ միայն Հայաստանի մեջ, այլ և աշխարհի ցանկացած ծայրը։ Զովյամ աշխարհային օրը ՄԱԳ-ի համակարգային միջազգային դոներեն մեկն է, այսօրը նշված է 1978 թվականին։ Զովյամ աշխարհային օրվա նպատակը միջազգային հանրության ուշադրությունը հրավիրելն է այն հանգամանքի վրա, թե ինչ անուղելի վնասներ կհասցնեն զովերուն, օվկիանոսներուն ցկնորսության չարաշահումը, չրավազաններու աղտոտումը և գլոբալ դակացումը։ Ամենակարևոր խնդիրներն են զովային փոխադրումներու բնապահպանական անվտանգության բարելավումը, զովային միջավայրի աղտոտման կանխումը, գենսարեսուրսներու պահպանումը և որսակողության թեմ պայքարը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ձեզ կներկայացնենք Նարինե Սիմոնյանի կատարողությամբ «Ամեն հայր սուրբ» ստեղծագործությունը։Ողջական դարբերակը ներկայացված է Արեմատյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։